Sun vets milionanots vos kezots. Արագություն Vivaro Live Casino-ում. Հարգելի Աժանախագահություն, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, ազգային ժողովի 100 պատգամավորների ստորագրություններով ստեղծվել է քննիչ հանձնաժողով, որի վերնագրում նկարագրված է, թե ինչով է զբաղվելու քննիչ հանձնաժողովը, ես հրապարակ եմ հանձնաժողովի անվանումը, նոր կորոնավիրուսի COVID-19 տարածումը կանխելու, այդ վիրուսի դեմ պայքարի, համաճարակի հետևանքների մեղման կամ վերացման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության և պարետատան իրականացած միջոցառումների արդյունավետությունը, ինչպես նաև արտակարգ դրության ժամանակահատվածում մարդու իրավունքների, հիմնարարությունների, սահմանափակումների արդյունավետությունն ու իրավաչափությունն ուսումնասիրող Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանելու մասին որոշում ենք ներկայացնում հիմա, ըստ նախագծի, որը ներկայացված է ազգային ժողովի դատին, նախաձեռնողները առաջարկում են, որ հանձնաժողովը ունենա 12 անդամ, այսինքն 7 անդամ ըստ Տոնթի Բանաձևի իշխող Իմ Քայլը խմբակցությունից, 3 անդամ Բարգավաճ Հայաստան խմբակցությունից և 2 անդամ Լուսավոր Հայաստան խմբակցությունից. Ըստ էության, սա ժամանակին սահմանադրությունը գրողների կողմից ներդրված մի իրավակարգավորում է, որը մեր կարծիքով ընդհանրապես անիմաստ է, որովհետև հանձնաժողովը այլևս ստեղծված է և իրավունքի ուժով ստեղծված հանձնաժողովի անդամների Դոնթի Բանաձևով գրություններ պետք է ուղարկվեր ֆրակցիաներից և հանձնաժողովը ունենար 12 անդամ, բայց նաև նախատեսված է, որ խորհրդարանը հաստատում է այս որոշումը և ես ներկայացրեցի որոշման նախագիծը, այսինքն նախաձեռնողները առաջարկում են 12 անդամից բաղկացած կազմ ունենա արդեն ստեղծված քննիչ հանձնաժողովը։